Ամի երեկո, սիրելի հյուրեր, սիրելի թատրոնի նվիրյալներ, իրականում ես շատ հուզված եմ հիմա, բայց կփորձեմ մի քանի խոսք ասել։ Շատ անսովոր է իրականում, որ ոչ թե պապիկն է հիմա բեմում, այլ ես խոսում եմ նրա մասին։ Նրա ներկայությունը այնքան շատ էր, այնքան պայծառ էր, որ չես իմանում ինչպես հարմարվել նրանից հետո եղած նոր ապրելակերպին։ Ես կյանքում հասկացել եմ մի շատ կարևոր բան, որ ու հիմա ես հենց այդ իրավիճակում եմ։ Իրականում երբ մարդու շատ է սիրում, դժվարանում ես նրա մասին խոսել։ Ինչպես որ փորձում ես ճիշտ խոսել, միևնույն է, ինչ որ մի բան այն չէ, չես կարողանում ինքդ հավաքել։ Ես իրեն անչափ շատ եմ սիրում և շնորհակալ եմ ու հպարտ եմ, որ նրա թողունին եմ։ Սրանից ավելին իսկապես չեմ կարող ասել այս պահին, որովհետև ձեր թույլտվությամբ արդեն բացեմ ձեր առը։ Իհարկե, սա այն դեպքն է, որ այնպես չէ, որ ես վարդարով այդ անձնավորության անունի մարնակը կալի եմ գարիս, քանի որ որոշումը կայացնելուց, որոշում ենք կայացրել նաև մենք մեր ընտանիքով։ Այն բացառիկ մարդկանցից է, ում ես հիմա կհրավիրեմ, որը եղել է պապիկի, մտերիմ ընկերը, բարեկամը, ծառայել է թատրոնի, բազմաթիվ հրաշալի գրքերի հեղինակ է։ Այսօր կա երկու հրաշալի գիրք տատիկի Զգարյան Հովենցի մասին և այդ գրքերի հեղինակ այդ անձնավորությունն է, և երեք հրաշալի գիրք պապիկի մասին դարձյալ հեղինակը նա է։ Իսկ հիմա ես մեծ սիրով ուզում եմ բեմ հրավիրել արդեն փոխում Ավենասին։ Սերգեյ Արաքինը։ որին ես սիրում եմ, որին ես կարոտում եմ։